Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը հրավիրված էր Գարին խումբի 20-ամյակին նվիրված միջոցառումին։ Խաղողապահները սկսած են ականաձերծել Մարտակերտի շրջանի գյուղատնտեսական հողատարածքները։ Արևմտյան Հայաստանի Տիգրանագերդի հայկական եկեղեցին վերակառուցված է։ Հարցազրույց Քերակույն խորհրդի և Ազգային ժողովի նախկին բացկամավոր Ազատ Արշակյանի հետ։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի հայկական կրոնական ժառանգությունը թեր վտանգի տակ է։ Ինչի վրա հույսը դրած է Հայաստանը, Հայաստան այցելած հոգևոր հովիվի վկայությունը, Անի ավերակներու ցմերային հրավչությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ մասնակցեցավ Արևմտյան Հայաստանի Գարին քաղաքի պատվին անվանակոչված նույն անունով խումբի 20-ամյակին նվիրված միջոցառումին։ Նախագահը կարևորելով խումբի ստեղծումը նշեց, որ այս միջոցով կպահպանվի ազգային բարը և վերջերս հիմք կհանդիսանա նաև մարդարվեստներու շարժումները։ Արևմտյան Հայաստանի շունչը և ժողովուրդը միշտ կլան այն հայրենանվեր քորձերու կողքին, որոնք միտված են պահպանելու ազգային երկը, բարը և մշակույթը։ Ամեն մեկ բարի շարժում և երգի ռիթմը կարթնցնե մեր մեջ մեր հայրենիքի գանչն ու գարոդը։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբի զինծառայողները սկսած են Արցախի Մարտակերտի շրջանի տարածքը մաքրելու և ականաձերծելու աշխատանքները։ Այս մասին հաղորդակցություն տարածած է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ամեն օր Մարտակերտի շրջանի սահմանազատման քիզի մոտակայքին Ռուսաստանի Թաշնության խաղաղապահները աշխատանքներ իրականացնեն շբայթած զինամթերքի, արգերու, փամփուշտներու և ականներու որոնման ուղղությամբ։ Հումանիտար ականաձերծման ստորափաժինի զինծառայողները կգադարեն բնակավայրերու և գյուղատնտեսական հանցանքներու և ընտանի կենդանիներու արոտավայրերու համար նախատեսված հարագից տարածքները մաքրելու աշխատանքներ։ Ընդամենը 2020 թվականի նոյեմբերի 23-ին ռուսական խաղաղապահ զորախումբի ինժիներ սակրավորներու կողմէ չբայթած զինամթերքեն մաքրված է 2322 հեկտար տարածք, 683 կիլոմետր ճանապարհ, 1937 շենք, հայտնաբերված և վնասազերծված է 26078 բայթուցիկ արարգա։ Արևմտյան Հայաստանի Տիգրանագերդ քաղաքի Սուրբ Թաղամասի ավիրված հայկաթողի Սուրբ Հովսեփ եկեղեցին վերականգնվել է յետք, առաջին պատարագը մատուցվեցավ։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի Կաթոլիկ հոգևոր առաջնորդ Լևոն Արքեպիսկոպոս Զեկյանի գլխավորությամբ 100 տարի յետք հայկաթոլիկ համայնքի անունով կրանցված եկեղեցին մեջ տեղի ունեցավ արարողություն։ Մատուցված պատարագին յետք ելույթ ունենալով Զեկյան իր քահունակությունը հայտնաձե վերականգնելու աշխատանքները ավարտելու կապակցությամբ։ Եկեղեցին, որը վերականգնված է իր սկզբնական ցևին համապատասխան, 10 տարի ժամկետով հատկացված է Թիջլե համալսարանին, գրթական և մշակութային ծառայությունները օգտագործելու համար, այն պայմանով, որ կրոնական ծիսակարգեր ու բարակային եկեղեցինը սպաղեցնելու թույլտվությունը լա հայ կաթոլիկ համայնքին։ Western Armenia TV-ի եթերով Քերակույն խորհրդի և Ազգային ժողովի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանը խոսեցավ Ադրբեջանի և Ռուսաստանի միջև ռազմատեխնիկական համագործակցության և զենքի արկու վաճառքի իրական մտադրություններու մասին։ Ներկայացուց հայկական օրակարգի առանցքային կարևորությունը այս պայմաններուն։ Սահմանակցման և սահմանազատման բարակային Արևմտյան Հայաստանի մեջ հնարավոր դժվար գործընթացները սկսելու և անոնց հաղթահարելու ուղղված քայլերու մասին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու միջազգային գրոնական ազատության հարցերով հանձնաժողովը հրապարակած է զեկույց, որտեղ նշված է, որ 2021 թվականին գրոնական ազատության պայմանները Թուրքիո մեջ կշարունակեն մնալ վատ, թուրքական կառավարության գործողություններու և հրեդորապանության առումով, որը կխթանե գրոնական փոքրամասնություններու համար քաղաքական թշնամական միջավայրը ստեղծելը։ Տերտոտ AM-ի փոխանցմամբ նշված է, որ Թուրքիայի կառավարությունը քիչ բան կատարած է դարիներ շարունակ հետևողականորեն բարձրացված գրոնական ազատության հիմնախնդիրները լուծելու համար։ Նշված է նաև, որ 2013 թվականին թուրքական կառավարությունը արգելափակած է գրոնական փոքրամասնություններու հիմնացրամներու խորհրդի նոր անդամներ ընտրելու իրավունքը։
Ըստ ցեգույցի, Թուրքիա մեջ դեղունին վանդալիզմի եւ ադելության խոսքի գործողություններ, ներառյալ լեզվական արդահայտություններ կօգտագործվին բռնություն հրահրելու համար, գասկածի դակ տնելով համայնքի այդ երկրին մեջ ապրելու իրավունքները, մահվան սպառնալիքները, pedagogan bastonianերու հրեդորապանությունը ուղված գրոնականներուն փոքրամասնություններու համայնքներուն։ Հոգևոր Հովիվ Ռենելեոնյան այս խոսքերը գրած ժամանակ գտնված է Հայաստանի մեջ մարդասիրական եւ հոգևոր առաքելության համար, որտեղ նոեմբերի 17-ին դեղի ունեցած են ծանր մարդեր։ Իմ ճանապարհորդության սկիզբենի վեր ես հնարավորություն ունեցած եմ հանդիպելու բազմաթիվ մարդկանց, այդ թիվին եկեղեցական քանի համայնքներու, ովքեր ուշագրավ աշխատանք կատարած են ղարիկավորներու համար։ Ծանոթացա նաև դժվարությամբ ապրող բազմաթիվ ընտանիքներու հետ, հատկապես Արցախին 2020 թվականին Ադրբեջանի կողմից հանցազերծած պատերազմեն ետք տեղահանվածներուն։ Այս տեղահանված ընտանիքներուն հանդիպեցա Հայաստանի Սյունիքի մեջ, հոտված ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող 961045 թվականներուն Փակրադունյաց սակավորության մայրաքաղաք Անիա վերակները, որոնք ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին ծածկված են ցույնի շերտով եւ իրենց կախարդական հմայքով ցմերամիսներուն բազմաթիվ զբոսաշրջիկներու գկրավեն տարածաշրջանը։ Հիմնադրվելու օրեն Անիի մեջ կառուցված են եկեղեցիներու դաջարներ, որոնց մեջ յուրաքանչյուրը կդարբերվի քեղեցկությամբ եւ պատմական արժեքով։ Անի մեջ կգտնվին բազմաթիվ այլ անկին պատմական գարույցներ ու մշակութային քանցեր։ 2016 թվականի հուլիսի 15-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին ընդգրկված հնագույն քաղաքը գրավե դեղացի եւ օդար երկրյա զբոսաշրջիկներուն, դարվա բոլոր եղանակներուն։ Անին հայտնի է որպես աշխարհի քաղաք, քաղաքագրթություններու օրան, 1000 եկեղեցիների քաղաք եւ 40 թարբասների քաղաք անվանուններով։ Անի այցելած զբոսաշրջիկներու մոտ ամենաշատ հետաքրքրություն գարաչացնեն ամենափրկիչ եկեղեցին Անի մայր դաջարը, Սուրբ Արաքելոց եկեղեցին, Դիքրան Հոնենց եկեղեցին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական մանկական աղվես երի ստեղծագործությունը։ Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։